Թուրքիայի կողմից Վրաստան ներգրված 49 տոննա կարտոֆիլի մեջ հայտնաբերել են վնասակար օրգանիզմներ։ Վրաստանի եկամուտների ծառայության տեղեկությամբ Սարփի մաքսակետում Թուրքիայի կողմից ներգրվել էր 49 տոննա պարենային կարտոֆիլ։ Ֆիտոսանիտարական սահմանային վերահսկման շրջանակներում նշված ապրանքը ենթարկվել է կարանտինի վնասատուների լաբորատոր հետազոտության։ Հետազոտության արդյունքում հաստատվել է կարանտինային օբյեկտի կարտոֆիլի փտած լինելը։ Եկամուտների ծառայությունում հայտնում են, որ նշված բեռը ուղարկվել է հետ արտահանող երկիր։